Hocam privet ki diye razmik aşma irek men gnatsin kashatchim kosalo razmik dai hashvis sasak gjog enk inch anum mek gnats derbi shogov krik stana 100000 dollar uru spasi ora arte mek em tarak avach ki kamats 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 bayku che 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 Ova, ce ce pe ce tractune? Ai ce nonum? Ce ara carmine la ușă, nu? Ah, ce, menken cu joc. Davai. Mersi. Mersi, să erco ancam, să arke arten autos, ești ce? Ara. Și asta vor că asta tot am 5 ancam să. Hai, 3 ancam mânaș. Joc, arten mi oku spawning, ara menk pațirea unenk, menk pațirea unenk, ce? Dezet, ce dezet. Sirale cu. Ba, ce dezet, sirale cu tapu mașchi. Spase, să este, n-a iasem. Op, Salamon jan, bratan, davai, kivar. Ara. Joc, e te uzmec ducel derby, mere et khagak, sens tuin jamatka anska anskasnek, anpayman khagtsek mete vov. Բաժնոտեք իմ ռազմիկի ալիքին։ Օրը։ Էսի մարդան 3-րդ խփեն եմ օգտագործում։ Դավայ։ Так, այսա պետքա սրանց, օ, իրար հետ են խփում։ Դա օրը։ Ահա։ Չէ, չէ, չի, չի։ Դի շատ լավ ձեններեն։ Գիտես ինչ ենք, չասի խփանեի մատրոս ջարդով չի կատոր մստայ։ Առաջ ռաունդը ես կրա, բայց հիմա նայենք թե ոնց է ռազմիկը խաղում։ Օչ։ Ինչ կարո՞ղ։ Օրա, քանի հոգի մնաց։ 3 մինուս պրոստը, հա։ Լնային գլուր տեսնքի։ Ես ուր տեղ եսնքի։ Ա, յո, լավ է տեսնքի։ Վտարա ստուպին։ Հիմա վերտալոտ ապա։ Ա, վերտալոտ սարկենք, հա, նայենք թե ով կկրի։ Նայենք ժողովը ով կրի, եթե թեորտին տալիս են կլիկը փող։ Ու այդ կոմանդը կրում է։ Այս ուրտը սարկի ավտոն։ Ես ինչ սարկի։ 4 6 9 ռազ։ Ավտոս փչացավ ռազմիկ ասում է տատին։ Տատին ասում է ավտոս փչացավ ռազմիկ։ Alor menak. Nay, sakts khatsa menak kaput ofta kshum, tesum es? Mhm. Tenum es, is da inch nashanakum? Bats mechine tati ya hovo. Vay ku mechine tati ya. Eti sak pokhuma. Natur mechine tati ya. Tak, is tumas te karan karten vertalotner. Oy, tatin papus panela vor kri. Ay men kervank ha ras. Կոնցերտը ասպաստան ո՞վ է մնացը։ Մնացը ստատիները։ Դե քո կոմանդը կերելա դու է փողը դու։ Ժող, միջև ես տեղ սպեմ անում կարը ավտոները էլի ու մենք փոխում ենք նայում ենք մտածում ենք ինչ ավտո դնենք, ռանդոմ կամ ոչ ռանդոմ, դուք անպայման գրեք իմ #ով պրոմոկոդը։ Փոկրատարով, ով որ սթրիմ անում ռազմիկի #ռազմիկ պրոմոկոդ։ Եվ խաղացեք մեր link-ը описանիում /mn է գրում։ Mn-ը խաղի մեջ։ Բանը պրոմոկոդ, ստեղ ուղղանկյուն պրոմոկոդն ու ուտա արդեն գրում եք։ Կամ էլ եթե նոր եք սկսել, ռեգիստրացիա վաղ արդեն ենց մեր ռեգիստրացիա կան ու մտեք գրում եք պրոմոկոդ, գրում եք պրոմոկոդը։ Հիմա շարունակենք։ Так, Ժողջան, երկրորդ ռաունդ չէ՞ ռաս։ Ոշեցին քցին բռնի կավտոների տեղը ելնելու է բոքս։ Հաշվում միջև 3-ը։ Так, /սը։ 3 2 1 եւ գո։ Պրոստը գնում եք տպելու, դավայ։ Արի ասեմ։ Так, ռազմիկի տամը կամ դես սպանեմ, սպաս։ Արա, հոպ, եթեռնում ա։ Դա նայք շուն կյանք ունենք, հա, ավտոլ կյանք էս ուտում ա։ Դավայ, ո՞վ, տիկոին, տիկոին, տպի, այ, դավայ, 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 տիկ, դավայ, դավայ, տպի, կյան, տպի, է, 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 է։ Այդ որ ցեկա ինձ օգնեց, բայց։ Իա, ես պապին դու ես։ Արա, ես գլավարին խփեմ։ Ուզբեկ եմ ես ուիչ։ Արա։ Արա, ասեմ։ Ոտ։ Հոպ, դավայ, բոքսը։ Արա, դուսով։ Ոնց է կռվում, արա։ Ա Լեջ ոչ մեկ մեկ ռա մերավ արդեն սա կյանքի գնաց, նայես քես կյանք մնացի մոտ։ Ի դարեսը մի դա սումես կը պրոմոլի։ Պրոստը 2 օկու ծեցում։ Ախի կյանքերը չի ծեցում։ Այն ինձ հակառակ 2 օկի են տպում։ 170-ը։ Այսա տպում են ինձ, սա կմերնեմ։ Չէ, չէ, օր ոտով տպի նորը։ Դա Так, ռազը մնաց Ժողջան եւ իմ կապուտ, ա չէ, կարմիշ օր վերից ավելի տաքսկի է։ Կարմիր կարմիր տաճիկը կապուտը դա։ Չէ՞ չէ՞ դուել վերտալը ցարքի վեւից նայ դու մեկը մերած կնես արդեն 5 օկի ընդեմ 5 օկի պլյուս ռազմիկ նայ է 5-5-ը ու ռազմիկը դու բոստը զսախ սախ պետք է քես սփանեմ ժոս վեւից ավելի դա քշկի դու ճոճկի կեն ո՞նց էլա բան կայլ անել հա ի՞նչ կասեք ժողովուրդ սաուի ռազմիկը դեմ բայց ռազմիկը դեմ ա սաուին վերդեմ կմերնեմ մեկը կամ կաս մտածես սամփուն Ой, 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 չկտեմ, ոչ, չկտեմ, կարո՞ղ չկտեմ սպանեմ մարդկանց։ Լայքը լա, 3 4 5 օքի։ Ես կարած սա քարտը մեծ է, օ։ Բայց ա, հեսա կարո՞ղ է տպանեմ սավին միտը։ Ահա, լղկում են։ Օր, այսում են լղկում։ Սպանի նորա մերոնց է, մերոնց, չէ, երկու համ համ կարմիր մերավ, համ սպիտակ։ Կապուտներ կյանք չմնաց, ա, տիա, կարմիրներ կյանք չի մնաց, սա իմը տեսնում ես, սա բանը միլիպուսիկը կյանքի է սա։
Քանի դա 3 կարմիր մնացել ու 4-5 կապոտ աչքիս կարմիր ներկրվեն է։ Մերոնք կարվեն աչքիս բլին։ Մի օքեյ, ինքը վազում է։ Ինչքան կյանք ունի ֆուլը, հա։ Չգիտեմ, չի երևում։ Մատ փրթի։ Սա Ոյ, Ջոնը դիա դու ֆուլ կյանք ունես մենակ, մասկա հակա, մենք կամ ավտ մասկա հակե։ Օգնեք ասում ա Սիմոնյան, տպը գրվան չատում օգնեք, օգնեք։ Ուզում ես արի բան առազ, ավտո սարկենք սաղին սպանենք։ Ինստան վերտալյոտ։ Ուզում ես ավտոս նստի։ Չէ վերտալ դու շտ։ Սո, պլանները փոխում են ժողովուրդ, վերտալյոտ եմ դառնում, սաղին փրթեմ։ Օ, մնաց, սաղ մնաց, եթե հաղթում ա։ Սո։ Բայց նա հիմա իտոգում ես եմ կրել, աչէ, երկու կարմիր, երեք կապուտ։ Երեկու կարմիր, երեք կապուտ, վայ քու արա, նա իսպանեց կապուտին։ Իրան է սպանեց, հա՞։ Արա, չի ձերա արա, հիկ օրիգինալը։ Հիկ օրիգինալ, չէ, մեր ավտի, հա։ Դիա, երկու օգի մնաց, հա, երեք։ Նա ինք ով աստանալու հավազոր, է, դո ինսքի ինսքի ես պասու բանում։ Դա նաշեն։ Ես պրոստը նայում եմ։ Եկ եկստեր։ Տակ, դավայ, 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 ես ով աստանալ հարազար։ Կապոտը տեկ արմիրը։ Դավայ, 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 ճինչ սպանես։ Դավայ, ես էլ եմ, սպասի, ես էլ եմ վերտել։ Դու էլ եղի, որ արդար ալին, թե չէ մի օքու հետևից եմ հետում։ Սո, վիկսին, ա, վիկսը մերով, ներով, բրատ։ Ներով, Մերսո, սո, ես տեղ նաս, Գրիգորյանը, Գրիգորյանը։ Օ, իմ տեղն է, իմ կոմանդից է։ Երկու կամուտ է սպանում միամիտ։ Ես քրտեի սաղտը տեսակ, որ կարմիրներից երկու օքեր մնացած։ Ես տեղու արին աուն ինչ է, սպասին ինչ է, վազում, ռավ, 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 Գրիգորյան։ Չէ, Սալամոն։ Եմ ջեն վազում նայ վախում, 157 տարի։ Ես Սալամոնը կանի, ինքը ինչ գործ ունի։ Սալամոնը սաղ է։ Չգիտեմ, դե հայր է խփեն։ Արի էլ սպասի։ Կարող է ելնելու տեղ կա։ Գործավարտում ես չելը։ Ես սպասի, լավ, ոմ սպան, լավ, որ ջոգա։ Այ կոպտը ստե։ Դստի։ Չէ, լավ, սպասի։ Դավայ դու կարմինը սպանում, ես կա, չէ, հա, էլի։ Ես է կապոտին ոմ սպան։ Իմ կամանդից է կարմինը չեմ կպնի։ Չէ, չնայած կսպանի, լավ։ Ora կանոնները ոնց է փոխում։ Հա, ոնց է փոխում, հա, սպանի ես։ Նայ, ոչմ քո ընկերոջը 72-ին դու 100,000, ես էլ տամ այդ րաֆին տամ, որտեղ սա 2-րդ տեղի համար տամ էլի։ Բանա go to անեմ, go to։ Լավ, Սիմոնյանը մնաց։ Так это гнув ты. Ара крашец, блин. Լավ, ոչ, ժողովուրդ, եկեք վերջացնենք։ Հա, ժողովուրդ, մեսի դիտում եմ համար անպայման լայք եք, բաժանեք մեր ալիքներին։ Հիմա մենք տվուն ենք, մյուս։ Արա քիա կրաշում։ Լավ, ժողովուրդ ջան, րաֆին կփորձեմ գտնեմ, հույս ունեմ կրաշ չտալու ու տեղ են փողը կստանամ։ Մերսի դիտմամբ, պակա պակա, եթե ուզում եք ալ շատ evolve անպայման լայք եք դնել։